Հիմի այս հանցագործները պետք է քրեական գործ։ Սամվել Բաբայանի հայտարարությունների հետքերով քրեական գործ է հարուցվել։ Այսօր ազատությանը փոխանցեցին գլխավոր դատախազությունից։ Իրավապահները չեն հստակեցնում Բաբայանի որ հայտարարությունն է քննության պատճառ դարձել։ Նշվում է միայն, որ քրեական գործի հիմքում երկու հոդված է՝ զինվորական ամփոփություն ու հակառակորդին զինտեխնիկայի հանձնում։ Ամբողջ բանակի արսենալը 100 հատ տանկ, հա՞, 160-170 հատ գաուբեցա, գրադները, տորերը եւ այլ մի ամբողջ արմիայի զենք հանձնել են Ադրբեջանին։ Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ռազմական հարձակումից օրեր անց Բաբայանը անարգել հատել էր Հակարիի կամուրջը, թեև տասնամյակներ շարունակ հետախուզվում է Ադրբեջանի կողմից առաջին պատերազմի ժամանակ կատարած մեջբերում հանցանքների համար։ Հասնելով Երևան, նա հարցազրույց էր տվել, քննադատել Արցախում մնացած պաշտոնյաներին, նախկին նախագահներ Արկադի Ղուկասյանին, Բակո Սահակյանին եւ նորընտիր Սամվել Շահրամանյանին։ Ավելին, Բաբայանը պնդել էր, թե Արայիկ Հարությունյանը հրաժարական է տվել ռուսների ցուցումով, ռուսական անվտանգության դաշնային ծառայության հեռախոս զանգից հետո, թե որտեղից իրեն այդ տեղեկությունները չեր նշել։ 22 դեպուտատի հետ այս 4-5 հոգին, մեկ էլ այն 4 հոգին, ասինքն Բակո Սահակյան, Ակադի Ղուկասյան, Արայիկ Հարությունյան, Սամվել Շահրամանյան, այս 4-ը 22 դեպուտատի հետ ուսեց խումբը, ամբողջովին պետք է դա տանի առաջ կանգնեն։ Մինչև ընտրությունները ազատությանը տված հարցազրույցում, սակայն Բաբայանը այլ պատկեր էր ներկայացրել, պնդել, թե Արայիկ Հարությունյանը նախագահականից հեռացել է սեփական կամքով, նոր ընտրություններ անցկացնելու հրահանգնել Հայաստանից է տրվել։ Իրեք հոգի նկողում նստում եք որոշում, որ ինչ որ մեկը դառնա նախագահ ու վերում պարլամենտում ասում, դե այս մարդուն պիտի ընտրեք, սա խնդիրը է տանձը չի։ Խնդիրը նաև այդ երևույթը, որը Երևանից տելադրվում է, Արցախում ստեղծում ենք մի խմբակ, որը պայքարում է Հայաստանի իշխանությանը փոխելու համար։ Հայաստանյան ընդդիմությունը նախկին նախագահ Սերժ Սարգսյանի կուսակից Հայկ Մամիջանյանն իր հերթին պնդում են, Բաբայանը քննադատելու փոխարեն ինքը պետք է կանգնի դատարանի առաջ եւ բացատրություն տա, որ օրենքով էր բանակցություններ վարում Ադրբեջանի հետ Ղարաբաղի ապագայի վերաբերյալ, թեև փաստացի որևէ պաշտոն չուներ, Բաբայանը վերջին ամիսներին հայտարարում էր, թե կապի մեջ է Ադրբեջանի հետ եւ ինտեգրման ծրագրեր է ներկայացրել։ Շատ զարմանալի է այն փաստը, որ Հայաստանի իրավապահ համակարգի ներկայացուցիչները անտեսում են այն փաստը, որ Սամվել Բաբայանը սեպարատ, սեպական նախաձեռնությամբ, ոնց հասկացա, շատ մեծ ցանկությամբ բանակցել, քննարկել, հանդիպել կամ որևէ այլ միջոցով շփումներ ունեցել Ադրբեջանի ներկայացուցիչների հետ, ըստ իր իսկ խոսքերի։ Զարմանալի է, որ Հայաստանի իրավապահ համակարգը այդ հարցը, այդ փաստը շրջանցում է ու սկսում է զբաղվել ինչ-որ այլ հայտարարություններով, այսինքն Սամվել Բաբայանի նույն հայտարարության այլ հատվածներով։ Խնդիրը նաեւ առաջինը համարում են, որ դրանք Արցախի նախկին պաշտպանության նախարարը նաեւ պնդում էր, թե սեպտեմբերի 19-ի հարցակումը չեր լինի, եթե Ղարաբաղում լսեին Ադրբեջանին ու նոր նախագահ չընտրեին։ Բաբայանը, սակայն, այդ օրերին ոչ միայն դեմ չեր ընտրություններին, այլև անձամբ էր պայքարում եւ չկարողացավ առաջադրվել, քանի որ փաստաթուղթ չուներ վերջին 10 տարում միայն Ղարաբաղում բնակվելու վերաբերյալ։ Նրա քննադատության թիրախում հայտնված պաշտոնյաները բացառությամբ շաբաթներ առաջ նախագահ ընտրված Շահրամանյանի այժմ Բաքվի բանտերում են եւ հակադարձելու հնարավորություն չունեն։ Շահրամանյանը Հայաստան տեղափոխվելուց հետո մինչ օրս լուրը ազատությանը եւս նրա հետ կապ հաստատել չհաջողվեց։